Բարև ձեզ հարգելի գործընկերներ, այսօր նոր ձևավորված կառավարության առաջին նիստն է եւ կառավարությունը ըստ էության ձևավորված է, չի նշանակված միայն արտաքին գործերի նախարարը, ես ուզում եմ եւս մեկ անգամ մեզ բոլորիս հաջողություն մաղթել մեր երկրի կառավարման գործում առաջիկայում մենք պիտի զբաղվենք կառավարության ծրագրի եւ ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը հաստատելու գործով մեր ծրագիրը բնականաբար պիտի հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի մինչև 2050 թվականը Հայաստանի վերափոխման ռազմավարության վրա, ինչպես նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված նախընտրական խոստումների վրա։ Ես ուզում եմ այս սեգմենտի վրա մեր ուշադրությունը առանձնահատուկ հրավիրել, որովհետև նախընտրական քարոզարշավը սովորաբար եւ առավել եւս այս նախընտրական քարոզարշավը կենթանի գործընթաց է եւ այս նախընտրական քարոզարշավի ամենակարևոր առանձնահատկությունը կարծում եմ այն է, որ իսկապես կենթանի երկխոսություն ստացվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ եւ մենք կառավարության ծրագիրը կազմելիս պետք է ոչ միայն ուսումնասիրենք կամ հենվենք այն գրավոր փաստաթղթերի վրա, որոնք ընդունվել են միջև նախընտրական քարոզարշավը, ես նկատի ունեմ նախընտրական ծրագիրը, այլև նաև այն խոստումների վրա կամ այն ըմբռնման վրա, որ ձևավորվել է քաղաքացիների հետ կենթանի շփման ընթացքում եւ կենթանի շփման արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում։ Իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա եւ ֆորմալ եւ ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով եւ առաջիկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։ Հարգելի գործընկերներ, այժմ ես առաջարկում եմ անցնենք կառավարության նիստի օրակարգին, օրակարգի նախագիծը ձեզ բաժանված է, նախագծի վերաբերյալ առաջարկություններ կան թե չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են կողմ որոշման ընդունմանը, օրակարգ հաստատեցինք, այո, այժմ անցնում ենք չզեկուցվող հարցերի փաթեթի քննարկմանը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, օրակարգի 45-րդ հարցի առնչությամբ մի փոքր տեխնիկական շտկում կատարելու կարիք կա, քննարկել ենք աշխատանքային կարգով, խնդրում եմ, որ հարցը հաստատված համարենք այդ տեխնիկական շտկումը կատարելու արդյունքով։ Ըստ էության ստորագրման կներկայացվի թվային որոշակի ճշտումներով։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Հարարկություն կա ասվածի հետ կապված, չկա, ըստ այդմ այլ չկա, քվեարկության դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, այժմ անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը, հարց համար 11 Հայաստանի Հանրապետության եւ Զարգացման Եվրասիական հիմնադրամի միջոցներից Հայաստանի Հանրապետությունում COVID-19 համավարակին պատրաստվածության մակարդակի բարձրացում, կորոնավիրուսից առաջացող սպառնալիքի հայտնաբերում եւ արձանագրում, ծրագրի ֆինանսավորման համար դրամաշնորհի տրամադրման մասին Հայաստանի Հանրապետության եւ Եվրասիական զարգացման բանկի միջև համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին հարցը զեկուցող Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան, խնդրեմ տիկին Օրբանյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ,
Սույն համաձայնագրի շրջանակներում նախատեսվում է Հայաստանի Հանրապետությանը տրամադրել 3 միլիոն դոլար դրամաշնոր, որը ուղղվելու է առողջապահական համակարգի հզորացմանը, արդիականացմանը, քանի որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում դեռ շարունակվում է կորոնավիրուսային համավարակի դեպքերի ալիքաձև աճը։ Հիվանդությանը դիմակայելու, արագ արձագանքելու եւ հիվանդներին պատշաճ բժշկական օգնություն տրամադրելու համար անհրաժեշտ է անընդհատ համակարգը ուրեմն արդիականացնել եւ մենք ուրեմն կորոնավիրուսային վարակը դիտարկելով մարտահրավեր նաեւ դիտարկել ենք որպես առիթ մեր համակարգում լրացուցիչ ներդրումներ անելու եւ պատրաստվածության աստիճանը բարձրացնելու, պատրաստ լինելու նաեւ այլ մարտահրավերները դիմակայելու։ Այս դրամաշնորհի շրջանակներում նախատեսվում է հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի 2 մարզային կենտրոնների, Արմավիրի եւ Արարատի մասնաճյուղերի ամբողջական վերակառուցում եւ վերազինում եւ Լոռու մարզի Վանաձորի բժշկական կենտրոնին կից ինֆեկցիոն նոր մասնաշենքի կառուցում եւ համալրում։ Կարծում ենք, որ սա շատ կարեւոր ուրեմն նախաձեռնություն է եւ այս ուրեմն ծրագրերի շրջանակներում մենք կունենանք ամբողջական համակարգված նախ մեր հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի ազգային ցանց, որովհետեւ 5 մյուս մասնաճյուղերը արդեն իսկ վերանորոգվել եւ վերազինվել են եւ նորագույն պայմաններին համապատասխան ինֆեկցիոն բաժանմունք։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, առիթ օգտագործելով եկեք տեղեկատվություն հաղորդենք մեր գործընկերներին եւ հանրությանը կորոնավիրուսի հետ կապված ընթացիկ վիճակի մասին։ Այսօրվա վերջին թվերը ինչքան են եղել։ Շնորհակալություն, թույլ տվեք զեկուցել, որ երեկվա ուրեմն դրությամբ կատարվել է 6492 թեստավորում, որից դրական են եղել 303-ը։ Ցավոք սրտի մենք գրանցել ենք 4 մահ, ունեցել ենք 208 առողջացում։ Ինչպես նկատում ենք, մենք իհարկե ավելացել են եւ թեստավորման ծավալները, բայց նաեւ օրական դեպքերի, դրական դեպքերի թիվը դանդաղ, բայց աճ է գրանցում։ Սրա շրջանակներում մենք նորից ուրեմն փորձում ենք ուժեղացնել, հորդորել ուշադրությունը սևեռել փակ տարածքներում ուրեմն կանոնների պահպանման ռեժիմի հաստատման, քանի որ առաջիկայում ուրեմն մեզ սպասվում է ուսումնական նոր տարվա մեկնարկը եւ մենք ամեն բան պետք է անենք ուրեմն կանոնները պահպանելով հնարավորինս զսպել վարակի աճը, բայց ինչպես գիտենք, վարակի տարածման ամենագործուն միջոցը դա պատվաստումն է, որը ուրեմն ես նաեւ ներկայացնեմ պատվաստման ընդհանուր թվերը, այս պահի դրությամբ մենք իրականացրել ենք 190036 պատվաստում, որից միայն 3 իրականացվել է 6188 պատվաստում։ Ինչպես մենք տեսնում ենք, մենք պատվաստման տեմպի բավական լավ առաջընթաց ունենք, բայց սա մենք ուրեմն իհարկե ուրախալի է, բայց պիտի շարունակական աշխատենք հնարավորինս կարճ ժամանակահատվածում իրականացնելու պատվաստումները ողջ երկրում, քանի որ ժամանակի կարճ ընթացքում արված պատվաստումները ավելացնում են դրա արդյունավետությունը։ Անցած շաբաթ մենք սեկվենավորել էինք շրջանառվող շտամերը եւ 30 նմուշարված ուրեմն դեպքերից մենք ունեինք 25 դելտա շտամի արկայություն եւ 5 բրիտանական շտամի արկայությունը։ Մենք այս հաղորդագրությունը իհարկե հրապարակել ենք եւ ընթացիկ ուրեմն կանոնավոր կերպով կշարունակենք այս սեկվենավորման աշխատանքները, ուստի եւս մեկ անգամ հորդորում եմ շատ ավելի զգոն լինել, որովհետև այս շտամը աչքի է ընկնում տարածելիության բարձր մակարդակով, ինչը բերում է նաև հիվանդացության ուրեմն աճի, պետք է հնարավորինս խուսափել ցավոք սրտի տարածաշրջանում գրանցվող նաև հոսպիտալացման մեծ դժվարություններից, ուստի եւս մեկ անգամ հորդորում ենք մեր քաղաքացիներին օր առաջ պատվաստվել, դրանք անվճար են, արդյունավետ են, հասանելի են։ Շնորհակալություն։
Տիկին Ավանեսյան, փաստորեն արդեն 2 օր, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, մենք օրական թիվը 300-ից ավել է եւ սա մեզ համար պետք է լինի ահազանգ եւ նաեւ արձանագրենք, որ երբ որ մենք հրապարակում ենք պատվաստման թվերը, մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատվաստման վիճակագրության մասին, ճիշտ է։ Պարոն վարչապետ, ձեր հանձնարարականի համաձայն մենք ուրեմն 07-15 ամսաթվից վարում ենք առանձին վիճակագրություն, քանի որ այդ ամսաթվից ենք մենք դրել պահանջը Հայաստանի Հանրապետությունում 10 օր լինելու պայմանը, ինչը թույլ է տվել առանձնացնել ուրեմն վիճակագրությունը եւ տեղեկացնեմ, որ ամսի 15-ից մինչեւ ամսի 4-ը օգոստոսի ներառյալ պատվաստվել է 58108 անձ, որոնցից 56010-ը եղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, միայն 2096-ը օտարերկրյա քաղաքացիներ։ Սա ցույց է տալիս, որ այո, օտարերկրյա քաղաքացիները եւս պատվաստվում են, բայց այն շատ փոքր համամասնություն ունի ընդհանուր պատվաստումների վիճակագրության մեջ։ Ամեն դեպքում մենք պետք է այդ վիճակագրությունը առանձին տանենք եւ թվեր հրապարակելիս հենվենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների պատվաստումների թվի վրա եւ մենք այսօր կարող ենք արձանագրել, որ պատվաստանյութերի այս պահին մեր կարիքների հետ կապված խնդիր չունենք եւ առաջիկա մատակարարումներն էլ պլանավորվում են այնպես, որպեսզի մենք մեր ծրագիրը իրականացնենք եւ կարողանանք այսպես էական աճ ունենալ պատվաստումների, ճիշտ է, ունենք մենք պայմանավորվածությունները, մեզ տրված խոստումները եւ այլն, մեզ ինչ վիճակում են դնում, մենք մեր ցանկալի տեմպով կարող ենք շարունակել պատվաստումները։ Այո, պարոն վարչապետ, մենք անցած կիրակի օրը ստացանք հաջորդական խմբականակը պատվաստանյութի, այս պահին առաջիկայում ակնկալում ենք չինական Sinopharm ընկերության մատակարարումը, պայմանագիրը արդեն իսկ կնքված է, ունենք, ինչպես նշեցիք, ուրեմն խոստումներ նվիրատվության, որոնք որ որոշակի ժամանակահատված է անհրաժեշտ տեխնիկական հարցերը ճշգրտելու եւ process-ը առաջ գնալու եւ մոտակա ժամանակներում եւս կստանանք որոշակի խմբականակներ եւ բոլոր ջանքերը ներդնելու ենք, որ անխափան կերպով ապահովենք մատակարարների ընթացքը եւ մեր քաղաքացիներն էլ նորից եմ կրկնում պատվաստանյութերը հասանելի են եւ կարող են հանգիստ կերպով մոտենալ եւ պատվաստվել։ Շնորհակալ եմ, շատ այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 43-ը Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող Պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյան։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, այս նախագծով կարգավորել ենք Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ ընկերությունների կողմից Հայաստանի Հանրապետությունում գտնվող ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների հարկման հետ կապված հարաբերությունները։ Ներկայումս հարկային օրենսգրքում նման կարգավորման բացակայության պայմաններում պետական բյուջեն կորցնում է եկամուտներ ավելացված արժեքի հարկի գծով եւ ըստ այդմ մենք առաջարկել ենք հետեւյալ փոփոխությունները։ Հարկային օրենսգրքում ավելացվում է էլեկտրոնային ծառայություն հասկացությունը, որը գրեթե նույնական է ԵԱՏՄ պայմանագրի 18-րդ հավելվածով բերված հասկացությանը։ Էլեկտրոնային եղանակով ծառայությունների մատուցումը համարվում տեղեկատվական եւ հեռահաղորդակցական ցանցի միջոցով ծառայությունների մատուցումը, այդ թվում համացանցի միջոցով։ Հստակեցրել ենք էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրի որոշման կանոնները եւ սահմանել, որ էլեկտրոնային ծառայությունների մատուցման դեպքում ծառայությունների մատուցման վայրը որոշվելու է ստացողի վայրով, մասնավորապես հետեւյալ կարգավորումներ ունենք, 4 կանոն ունենք։ Համարվելու է, որ մատուցման վայրը Հայաստանի Հանրապետությունն է, եթե ֆիզիկական անձը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, բանկի գտնվելու վայրը, որի միջոցով կատարվում է վճարումը ծառայությունների համար, ֆիզիկական անձի կողմից օգտագործված ցանցային IP հասցեն,
հեռախոսահամարի երկրի միջազգային ծածկագիրը։ Այսինքն այս 4 դեպքերն են բերված որպես չափորոշիչ որոշելու համար ծառայությունների մատուցման վայրը, եւ էլեկտրոնային ծառայությունների մատուցման վայրը համարվելու է Հայաստանի Հանրապետությունը, եթե միաժամանակյա առկա են վերոնշյալ պայմաններից ավելի մեծ թվով պայմաններ, քան այլ պետությունում։ Այսինքն մենք կարող ենք ունենալ իրավիճակ, երբ որ IP հասցեն լինի մի երկրից կամ բանկային քարտը, որը օգտագործում է ծառայության վճարման դիմաց այլ երկրում, եւ այս չափանիշների հիման վրա որոշվելու է որն է մատուցման երկիրը։ Սահմանվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպությունների կողմից ֆիզիկական անձանց էլեկտրոնային ծառայությունների մատուցման մասով ԱԱՀ-ի հաշվարկման եւ վճարման պարտավորությունը կրում է հարկային մարմնում հաշվառված ոչ ռեզիդենտ կազմակերպությունը։ Այս նպատակով մենք նախագծել ենք համապատասխան էլեկտրոնային ծրագրի տեխնիկական առաջադրանքը, որը հնարավորություն է տալու առանց որևէ բարդությունների էլեկտրոնային եղանակով գրանցվել հարկային մարմնում եւ ներկայացնել համապատասխան հաշվարկը, ընդ որում պոտենցիալ այս մասով հարգվճարողների հետ բանակցություններ են եղել միջ այս փուլը եւ վերջիններիս հետ համաձայնացված է այդ էլեկտրոնային ծրագրի բոլոր բաղադրիչները։ Կարգավորվել է, որ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից հարկվճարելու հաշվետու ժամանակաշրջանը սահմանվել է եռամսյակը, ծառայությունը մատուցող համարել այդ ծառայության դիմաց վճարում այդ թվում մասնակի կատարելու օրը ներառող հաշվետու եռամսյակի վերջին օրը, այսինքն հաշվետու ժամանակահատվածը եռամսյակն է, եւ ինչպես նշեցի, նաեւ անցումային դրույթներով սահմանված է, որ այս փոփոխությունները ուժի մեջ են մտնելու 22 թվականի հունվարի 1-ից, միջ այդ փուլը պետք է հասցնենք էլեկտրոնային ծրագիրը հաստատել նախ թվայնացման խորհրդում եւ ունենալ պատրաստի, որպեսզի հաջորդ տարվանից նման գործարքներ կատարող ընկերությունները, խոսքը Google-ի, Facebook-ի եւ նմանատիպ ընկերությունների on-line ծառայությունների մասն է խոսքը, հնարավորություն ունենան Հայաստանի Հանրապետությունում ավելացված արժեքի հարկի գծով առաջացող պարտավորությունները հայտարարել եւ վճարել։ Շնորհակալություն։ Այսինքն եթե ավելի པարզ ձևակերպենք, խոսքը նրա մասին է, որ մենք էլեկտրոնային հարթակներում տեղադրվող գովազդները պիտի հարկենք, ինչպես անում են աշխարհի ոչ բոլոր համենայն դեպս առաջատար երկրները այդպես վարվում են, եւ մենք նախկինում այս հարցը բազմիցս քննարկել ենք եւ հանգել ենք այն եզրակացության, այսինքն հետեւյալն է հարցը. Facebook, Google եւ ընդհանրապես ինտերնետային դաշտում, եթե օրինակ մենք բացում ենք օտարերկրյա նաեւ կայքեր, մենք տեսնում ենք, որ այդ կայքերում Հայաստանից եթե բացում ենք, տեսնում ենք, որ հայկական ընկերությունների գովազդներ են տեղադրված։ Այդ գովազդների համար բնականաբար այդ ընկերությունները վճարվում են։ Եթե նման նատիպ գործարքներ տեղի են ունենում Հայաստանում գրանցված ընկերությունների դեպքում, առաջանում են հարկային պարտավորություններ այդ եկամուտը, այսինքն ծառայությունը մատուցողի համար։ Հիմա մենք խնդիր ունենք այս դաշտը Facebook-ում, մյուս ինտերնետային հարթակներում, Google-ում այդ գովազդներից մենք հարկեր չենք կարողանում գեներացնել եւ նախկինում երբ որ քննարկել ենք հիմնական խնդիրը մեխանիզմի մեջ է, թե ինչպես հաշվառել, ինչպես հաշվարկել այդ գործընթացը եւ մենք հիմա այդ հարցի լուծումը գտել ենք։ Այո, պարոն վարչապետ, նախ մի փոքր շտկում խոսքը նախագծով վերաբերում է բացառապես ֆիզիկական անձանց մատուցվող էլեկտրոնային ծառայությունների մասին, այսինքն կազմակերպությունների դեպքում արդեն կարգավորված է ԱԱՀ-ի հաշվարկման վճարման հետ կապված հարաբերությունները, այդ դեպքում եթե ծառայություն ստացողը հայկական ռեզիդենտ ընկերությունն է, ինքը ինքնահաշիվ գրելու եւ ԱԱՀ վճարողը ինքնահաշիվ գրելու պարտականություն ունի եւ գտել ենք այո մեխանիզմը, ոչ միայն մեր համար են գտել մեր ներքին քննարկումներով, այն նաեւ պետական եկամուտների կոմիտեի համապատասխան ստորաբաժանումը աշխատանք է տարել համապատասխան ցանցի շրջանակներում նման խոշոր ընկերությունների հաշվապահների եւ այլ ներկայացուցիչների հետ եւ համաձայնացրել են ինչպես է կատարվելու վճարումը, ինչպես է կատարվելու հայտարարագրումը, էլեկտրոնային ծրագիրը ինչ չափանիշների պետք է համապատասխանի, որ հարմար լինի իրենց համար ներկայացնելու համապատասխան հաշվարկները եւ վճարելու ավելացված արժեքի հարկը։ Շատ լավ, համեցեք պարոն Քերոբյան։ Այսինքն այդ որ օրինակ կներեք, որ Facebook-ում ինչ որ բան է գրում sponsored բանի տակ,
այդ վերնագրի ներքո հիմա մենք պայմանավորվել ենք, որ այդտեղից մեր օրենսդրության համապատասխան գոյացող հարկերը այդ ընկերությունները հաշվառելու են եւ վճարելու են մեր պետական բյուջե, Այո, պարոն վարչապետ, կամ օրինակ Netflix-ից ենք օգտվում, ֆիլմեր ենք դիտում, Netflix-ի բաժանորդագրությունը արժի համապատասխան գումար, այդ գումարի մասով լինելու է հարկային պարտավորությունների հայտարարում եւ վճարում։ Այսինքն հիմա որպեսզի հերթով չթվարկենք դեպքերը այդ դաշտում ինչ գոյություն ունի փակում ենք, հա, ճիշտ եմ Այո, եւ ասում։ նաեւ կառավարությունը սահմանելու է էլեկտրոնային ծառայությունների ցանկը, որոնք որ այս հարկման պարտականության տակ ընկնում են։ Ես մի քիչ շուտ անենք ընտրությունների ժամանակ ահագին հարկ կգեներացվեր, չէ՞։ Ինչի՞ չհասցրեցինք, պարոն Քերոբյան, ասեք։ Հարգելի գործընկերներ, այս հարկը ըստ էության աշխարհում ունի հայտնի անվանում, կոչվում է Google Tax կամ Tax on Google, եւ ընդունված է կիրառել այն մեծ էլեկտրոնային ծառայություններ մատուցող ընկերությունների նկատմամբ, ովքեր գլոբալ ընկերություններ են եւ ունենալով գլխամաս մի երկրում ծառայություններ են մատուցում բազմաթիվ երկրներում։ Այստեղ խոսքը գնում է ոչ միայն Facebook-ի եւ Google-ի մասին, այլ նաեւ Yandex Taxi, Airbnb, Booking.com եւ բազմաթիվ այլ ընկերությունների մասին, ովքեր Հայաստանի տարածքում մատուցում են ծառայություններ եւ հաճախ նաեւ մրցակցում են տեղական ընկերությունների հետ եւ ստացվել էր այնպես, որ մինչեւ այս պահը այդ ընկերությունները, գլոբալ ընկերությունները նաեւ ունեն անարդար մրցակցային առավելություն տեղական կազմակերպությունների նկատմամբ, օրինակ եթե վերցնենք Yandex Taxi դեպքը, Yandex Taxi-ն ավելացված արժեքի հարկ չէր վճարում, իսկ Gigi Taxi-ն օրինակ վճարում էր եւ այս կարգավորումը ոչ միայն լրացուցիչ հարկային մուտքեր ապահովելուն է ուղղված, այլ նաեւ մրցակցային պայմանները հավասարացնելուն մեր հաշվարկներով մոտավորապես 20 միլիարդ դրամ ամենակիչը լրացուցիչ հարկ կհավաքվի, բայց սա ընդհանրապես ուղիղ հարկ է։ Նա բնականաբար այն ընկերությունները կամ այն մարդիկ, ովքեր ծառայություններ են մատուցում այսպիսի հարթակների միջոցով, իրանք եւս դուրս կգան դեպի թափանցիկ դաշտ, այսինքն օրինակ եթե մարդը Airbnb-ի միջոցով վարձով տուն է տալիս, ինքը եւս արդեն ստիպված պետք է մտնի հարկային դաշտ եւ դա ճիշտ է, որովհետեւ այն բոլոր մարդիկ, ովքեր եկամուտներ են ստանում, պետք է նաև մասնակցեն պետության կարիքների ծախսերին, հա։ Այս շատ լավ օրենք է, շատ ենք չարչարվել սրա վրա եւ կարծում եմ, որ շատ մեծ էֆեկտ է ունենալու։ Շատ լավ, իրականում ես դուք հարցին չպատասխանեցիք, ես պատասխանեմ, թե ինչու է այսքան հետաձգվել, որովհետեւ այստեղ խնդիրն այն էր, որ այդ միջազգային ընկերությունների կորպորացիաների հետ պետք էր որոշակի համաձայնություններ ձեռք բերել եւ դա որոշակի բանակցային գործընթաց էր եւ հիմա, այսինքն կարող ենք արձանագրել, որ իրենց հետ էլ ամեն ինչ պայմանավորված է եւ մենք այդտեղ որևէ հակասություն չունենք եւ համաձայնության դաշտում գործելու ենք այդ ընկերությունների հետ։ Հա, կարող ենք անել այս արձանագրումը։ Այո, պարոն վարչապետ, եւ միջև օրենքի ուժի մեջ մտնելը շարունակվելու են այդ քննարկումներն ու աշխատանքները։ Իսկ որ շատ լավ կարգավորում է, դրա հետ միանշանակ համաձայն եմ, որովհետև նախ ըստ էության տնտեսության մի հատ բավականին դեռ կարծում եմ դեռ չունենք էլ, չէ, հաշվարկներ, թե մոտավորապես ինչքան է, դուք ճիշտ է թիվ նշեցիք, թե ինչքան գեներացվի, բայց նաև եկեք արձանագրենք, որ դա դինամիկ զարգացող ոլորտ է եւ իհարկե Հայաստանում էլ այդ ոլորտի ծառայությունների մատուցման, ծառայություններից օգտվողների շրջանակը էականորեն ավելանում է։ Շատ լավ, եթե այլ դիտարկում չկա, ունեք բան ասելու, պարոն Քերոբյան։ Ընդհանրապես ուզում եմ ասել, որ օրինակ մենք մի քանի ընկերությունների վրա հաշվարկ ենք արել, օրինակ Yandex Taxi-ն առնվազն 1 միլիարդ դրամի ավելացած արժեքի հարկ կվճարի այս օրենքը ուժի մեջ մտնելուց հետո եւ կհավասարվի, ասենք, բանի հետ, Gigi-ի հետ, հա։ Շատ լավ, իմիջայլոց այս համատեքստում մենք նաեւ մի ուրիշ հարցի լուծման էլ պիտի անդրադառնանք, որը մեր օրակարգում կա, խոսքը տաքսիների շուկայի կարգավորման վերաբերյալ է, դա եւս թեմա է, որ
որին պետք է անպայման անդրադառնանք, բայց հիմա այս օրենքը դրան որևէ կերպ անդրադառնում է այս խնդրին, որևէ ձևով կարգավորում է այդ հարցը, այսինքն հաճախորդի վճարած գումարները մտնում են այս դաշտ, թե նա լրիվ ուրիշ կարգավորում պետք է տանք։ Հարգելի պարոն վարչապետ, այստեղ խնդիրը այսպես է, Yandex-ը մատուցված ծառայությունների դիմաց վերցնում է միջնորդավճար տաքսիստից եւ ինքը պարտավոր է այդ միջնորդավճարի համար ավելացված արժեքի հարկ վճարի։ Հիմա մենք այդ հարցն ենք լուծում այստեղ, իսկ տաքսիստը իր ստացած եկամուտից դեռևս հարկ չի վճարում եւ այդ հարցը դեռ մենք պետքա լուծենք։ Կարող այնպեսի կարգավորում անել, որ այդ մեզ հուզող հարցը ինչ որ ձևով լուծենք եւ տաքսու վարորդին հանգիստ թողնենք։ Կարող է լինել այդպիսի լուծում։ Ընդհանուր առմամբ տարբեր երկրներում լուծված է այդ հարցը հենց պլատֆորմների միջոցով, այսինքն հարկային ագենտ համարվում է հենց պլատֆորմը եւ իրանք էլ ոնց որ վերցնում են դրացիչ են հարկերը, որոնք պետք է վճարեն բյուջե եւ պետությունը ըստ էության գործ ունի միայն պլատֆորմների հետ եւ ոչ թե ամեն մի տաքսիստի հետ առանձին։ Այս ինչով է կարևոր, տեսեք մենք անընդհատ վերադառնում ենք այս հարցին, բայց միշտ այս հարցը նայում ենք փաթեթով, իմանցում կատարեցինք տաքսիներին, բայց իմ կարծիքով դա պետք է երկու խնդիր առանձնացնենք, հարկային հատվածը կամ հարկեր տուրքեր հատվածը պետք է առանձին քննարկենք, որակի ստանդարտի հարցը պետք է առանձին քննարկենք։ Երբ որ ես ասում եմ, որն է մեր մտածած նպատակադրումը, մեր նպատակադրումը հետևյալն է, ունենալ այնպիսի մեխանիզմ, որ հնարավորինս իսկապես անհատի հետ պետությունը հնարավորինս քիչ գործ ունենա այս առումով, ֆիսկալ առումով, իսկ հա որակի ստանդարտների հարցը, դա առանձին հարց է, որը արդեն մի քիչ տեսչական վերահսկողության հարց է եւ քաղաքականության մշակման հարց է, ինչ նկատի ունեմ այն որ ամեն հաճախորդի վճարած գումարից այդ մեխանիզմը, որովհետեւ եկեք արձանագրենք, որովհետեւ այն հին չէ, ստանդարտ տաքսու ծառայությունը Ես հույս ունեմ տաքսու վարորդները շատ չեն նեղանա իմ այս ձևակերպումից, ինքը ըստ էության ոլորտը ծառայության այդ հատվածը մեռնող ծառայություն է։ Այսինքն նկատի ունեմ, երբ որ մարդիկ ձեռով տաքսի են կանգնացնում, նստում են, վճարում են եւ տաքսիստն ու հաճախորդը իրար հանդիպում են ֆիզիկապես փողոցում։ Հիմա ավելի շատ իրենք հանդիպում են ինտերնետում, պատվերների միջոցով։ Եվ մենք հարկերը պետքա փորձենք հավաքել այս եղանակով։ Իսկ հա թե ինչ որակի ստանդարտ պետքա ունենա այն տրանսպորտային միջոցը, որին մենք թույլ ենք տալիս տաքսի ծառայություն մատուցել, սա արդեն առանձին հարց է, որ մենք մեր պետական ստանդարտը իհարկե պետք է ունենանք, որովհետև այստեղ մենք շարունակաբար ունենք խնդիրներ եւ այդ խնդիրները վիզուալ խնդիրներ են եւ ամեն օր յուրաքանչյուրս անկախ նրանից օգտվում ենք տաքսիներից թե չենք օգտվում կարող ենք այդ վիզուալ խնդրի հետ առնչվել այսինքն մենք պետք է ասենք որ մեր երկրում տաքսին պետք է լինի SSS ստանդարտի ընդ որում մենք պայմանավորվել ենք կամ պայմանավորվել էինք որ մենք օդանավականից այդ կարգավորումները սկսենք որակի ստանդարտները բարձրացնելու գործընթացը սկսենք եւ հետագայում փուլային եղանակով տարածենք մայրաքաղաքի վրա եւ հետագայում նաեւ ամբողջ հանրապետության վրա եւ այս ուղղությամբ ելի ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրեմ առավել եւս եթե հիմա մենք այս օրենքը ունենք կարգավորումներն իրականացնենք այստեղ այնպես որ վճարումների հարցը առանձնացնենք ստանդարտների հարցից եւ կարծում եմ այդպես ավելի հեշտ կլուծենք խնդիրը համեցիկ Վարչապետ առաջինը ուզում ասել որ տենց պետք չի դեռ թերագնահատել տրադիցիոն տաքսի ծառայությունը ինքը ըստ էության դեռևս շուկայի կեսից ավելին է մեր գնահատումներով եւ երկրորդը ես կարծում եմ որ նույնիսկ ստանդարտների հարցը կարելի է ես կարծում եմ նույնիսկ ստանդարտների հարցը կարելի է լուծել հենց պլատֆորմների միջոցով Էդի տարբեր երկրներում փորձ է տալիս, որ երբ որ այդ ստանդարտները պարտադրվում են պլատֆորմներին, ապա իրանք շատ հանգիստ կարողանում են դա, ասենք, իջացնել նաև իրենց ծառայություն մատուցող անհատ գործընկերների վրա եւ դրանով կառավարել։
Շատ լավ, բայց այնուամենայնիվ բանալի բառը դեռևսն է, այնպես որ կքննարկենք լրացուցիչ բան գնք։ Այդ ամբողջության մեջ վարչապետ, քանի որ մանրամասն քննարկեցինք, ես ուզում եմ մեր ուշադրության կենտրոնում մնա կանխիկի կրճատում, որտեղ ինչ որ դուք թվարկեցիք, եթե այդ ամենին զուգահեռ մենք անկանխիկ վճարումների խթաններ դնենք, ապա այո, ճիշտ եք ասում, այդ բազաների համադրմամբ հարկումը կլինի ընդհանրապես ավտոմատ գործառույթ, բայց քանի դեռ կանխիկը շատ լինի, ցավոք սրտի, այն ինչ որ դուք ասում եք, կատարելագործված հնարավոր չի անել, որովհետև տեսեք վճարում ընդունողը ով է եւ վայրը որտեղ է, իսկ բազան որտեղ է ձևակերպվում։ Երբ որ այդ վճարումների բազան էլ ձևակերպվի անկանխիկ եւ վիրտուալ համակարգերում, համադրմամբ այդ հարկման մասին որևէ մեկ ընդհանրապես բան, ուզում եմ ասեմ, հավելյալ գործառույթ իրականացնելու խնդիր չի ունենա։ Այդ իմաստով ես կարծում եմ, սա էլ պետք է մեր ուշադրության կենտրոնում լինի եւ կանխիկի կրճատման քաղաքականությունը շրջանառության մենք պետք է սարքենք անընդհատ։ Շնորհակալություն։ Շատ լավ, այլ դիտարկումներ։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ես ուղղակի մեկ դրվագի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել։ Պարոն Քիրոփյանը նշեց, որ այս ծառայությունների բնագավառում դեռևս կեսին մոտ ծավալով թե թիվը որքան է կարող ենք լրացուցիչ հասկանալ, բայց եթե մոտ է կեսին ծառայությունների են հատվածը, որոնք ոչ գործակալների կամ ոչ հարթակների միջոցով են ծառայությունները մատուցվում մեր քաղաքացիներին, ապա նաև պետք է հետագա հարկային քննարկումներում զգույշ լինենք, որ հարթակների միջոցով գործադրվող մեխանիզմներով չստեղծենք լրացուցիչ անհավասարություն, որովհետև այն մարդիկ, ովքեր ուղիղ են հանդիպում տաքսիների հետ, նրանք շարունակում են մնալ մեր ուշադրությունից դուրս, եթե մենք հարթակների միջոցով հարկման այնպիսի մեխանիզմներ առաջադրենք, որոնք հենց կենտրոնանալու են հարթակների վրա, բեռը դնելու են իրենց հետ գործակցող ծառայություն մատուցողների վրա, կառաջանա կարճաժամկետ անհավասարություն։ Մենք իհարկե սա աշխատանքային կարգով կքննարկենք, սա առանձին հարց է, բայց այդտեղ պետք է լինենք շատ զգույշ։ Պարոն Խաչատրյան, կպարզաբանեք ինչ նկատի ունեք։ Պարոն վարչապետ, եթե ես պատվիրում եմ տաքսի ուղիղ եւ վճարումը կատարում եմ իրեն ուղիղ, ոչ մեկ դրանից տեղյակ չի լինում, այդ թվում նաեւ հարկային ծառայությունը։ Եթե հարթակի միջոցով է ծառայությունը մատուցվում, ապա հարթակում ֆիքսվում է, որ այն տաքսին, որը հարթակի հետ համագործակցել է, եկամուտ է ստացել, եթե մենք ասենք այդ եկամուտից հարկ տուրում ես, կստացվի, որ իրեն հարկում ենք, իսկ մյուսներին չենք հարկում։ Այդտեղ մենք պետք է մեխանիզմների հարցում զգույշ լինենք։ Հա, համաձայն եմ, բայց այնուամենայնիվ տեսեք, եթե նույնիսկ պարոն Քիրոփյանի ասած վիճակագրությունը ճիշտ է, ինքը էլի օգտագործում է այդ բառը, որ դեռևս այդպես է, բայց միտումները հասկանալի է, այստեղ ձեր ասացում էլի նախկինում բազմիցս քննարկել ենք, եւ ինչ ձեր ասածը լիարժեք ճիշտ է, այսինքն խոսքը սրա մասին է, որ եթե հեռախոսով բջջային նկատի ունեմ այդ պլատֆորմով Yandex, Google տենց կոնկրետ անունները չտանք, որ գովաց չլինի, նրանցով է պատվիրում, մենք կարողանում ենք հետագծել, ով ինչ ում վճարեց։ Պարոն Խաչատրյանի ասած միտքն է նա, որ եթե ոչ մի էլեկտրոնային հարթակ չի օգտագործվում, մարդը ուղղակի գնում է նստում տաքսի, ինձ ասում է տարստեղ տանում է 1000 դրամ վճարում, ոչ մեկ դրանից տեղյակ չի։ Բայց այդտեղ կա ուրիշ խնդրեմ, եկեք հաշվենք, թե այս 1000 դրամի հետևից գնալու համար պետությունը ինչքան փող է ծախսում։ Այդտեղ վերջում պարզում ենք, որ 3000 դրամ ծախսում ենք, որպեսզի 1000 դրամից 20%-ը 200 դրամը հարկենք։ Եվ ես մի քանի անգամ քննարկել ենք, եկեք մենք ուզում ենք դա անենք, թե չենք ուզում։ Ավելի լավ է մենք տեխնոլոգիաները զարգացնենք, եւ պարոն Գրիգորյան, եթե այդքան բան արեց, խոսակցությունը գրած, երբ որ խոսում էր պարոն Խաչատրյան, տեսեք ինչի մասին է խոսքը։ Երբ որ մենք կարողանանք մեր թվային ընկալում մեր հանրության այնպեսին դարձնել եւ գործիքները դարձնել այնպեսին, որ օրինակ տաքսիում ոչ թե կանխիկ գումարով վճարեն, այլ բջջային հեռախոսով վճարեն, այսինքն բջջային հեռախոսը ինչ որ այդ գործիքին միացնելով։ Ես մի անգամ կառավարության նիստում առիթ ունեցել եմ ասելու, որ երկրներ կան, որտեղ նույնիսկ մուրացկանները կանխիկ գումար չեն ընդունում։ Բանը դրած է թվային այդ ինչ են ասում,
դրածա մոտ են բջջային հեռախոսով իրենց վճարումը անում են։ Էնպես որ էլի եմ ասում, այո, մենք այդ ձևակերպումը անում ենք, ասում ենք, բա շուկայում անհավասար պայման ստեղծենք, բայց ես չեմ կարծում իսկապես խելամիտ է 3000 դրամ ծախսել, որովհետև դա հարկային աշխատող է, ժամանակ է, բենզինա, չգիտեմ ինչ, գնալ որպեսզի 1000 դրամից 200 դրամը հարկել։ Բայց իհարկե հարցը լեգիտիմ է եւ իմիջիայլոց մարդկանց այստեղ մենակ ֆինանսական խնդիր չկա։ Այստեղ անվտանգության խնդիր էլ կա։ Հիմա ասենք օրինակ, երբ որ ես կարող եմ իմ նախկին փորձից ասել, ելնում է իրավիճակներ, երբ որ երեխային պետքա տեղ ուղարկել, չէ՞։ Երբ որ դու այդ պլատֆորմով ես տաքսի պատվիրում, դու գիտես ինչ համարի մեքենա կա եւ կարող ես հետագծել այդ մեքենան ուր գնաց եւ այլն։ Էլ չեմ ասում ընթացքում անհրաժեշտության դեպքում վարորդին մի քանի անգամ զանգել, ասել ուր հասար եւ այլն կամ անվտանգության կոմպոնենտ կա։ Նկատի ունեմ իսկապես մենք ընդհակառակը պիտի քաջալերենք, որպեսզի նաեւ մեր տակ այն մարդիկ են մեր հայրենակիցները, ովքեր այդ ոլորտում են աշխատում, իրանց էլ պետքա քաջալերենք, իրենց անվտանգության խնդիրն էլ կա։ Մենք տասնյակ դեպքեր ենք ունենում տաքսու վարորդների վրա հարձակումներ եւ այլն։ Երբ որ էդ էլ է հետագծելիությունը ապահովում եւ անվտանգության կոմպոնենտը ըստեղ ամենևին էլ երկրորդական կոմպոնենտ չէ։ Ես նկատի ունեմ ավելի լավ է էներգիան ծախսենք այս ուղղությամբ։ Եթե կներեք ինչ որ մեկն էլ 85 թվի արտադրությամբ Opel Vectra-ով 500 դրամ մեկից վերցրել է եւ հարկ չի վճարել, հա լավ չի, պետքա վճարի։ Բայց եկեք մեր էներգիան չծախսենք այդ 500 դրամից 500 դրամի ավելացված արժեքի հետևից վազելու վրա։ Իմ համոզմունքը դա է եւ պրակտիկան համենայն դեպս էդ է ցույց տալիս, չեմ բացառում, որ հետագա վերլուծություններով մենք այլ եզրակացության հանգենք, ուղղակի բարձրաձայն մտածում ենք, համեցեք։ Պարոն վարչապետ, քանի որ խոսք բացվեց, մի շերտի մասին էլ խոսենք, որ ոչ թե 1000 դրամը կամ 2000 դրամը ծախսում ենք գտնելու համար 20 դրամ, 200 դրամ, իրականում ունենք շերտ, ովքեր ոչ գրանցված են, բայց կատարում են նույն ֆունկցիան, այսինքն կազմակերպությունը ինքը ստվերային, անհատ տաքսիստները միավորված են այդ ընկերության մեջ, ու իրենք ծառայություն են մատուցում, գումար են գեներացնում, բայց չեն վճարում պետական բյուջե ոչ մի լումա։ Այդպիսի տասնյակ հարյուրավոր ընկերություններ են գործում, որոնք չեն տարբերվում նույն GG-ից, նույն նմանատիպ ծառայություններից, պարզապես իրենք չունեն այն հնարավորությունները, որ մեզ ընձեռում է, օրինակ, տվյալ կազմակերպությունը, օրինակ GG-ին, Yandex-ը եւ այլն։ Այս մարդկանց պիտի բերենք GG-ի եւ Yandex-ի դաշտ, որ իրենք դառնան նմանատիպ ծառայություն մատուցող ընկերություններ։ Այսինքն իրանք ինչ էլի թվային պլատֆորմի վրա հիմնված։ Ոչ, իրենք հեռախոսով են գործում, պարոն վարչապետ, բայց գրանցված չեն որպես տաքսի ընկերություն։ Անհատ խումբ մարդկանց, ովքեր հարյուրավոր մեքենաների են այդպես տիրապետում, անհատ տաքսիստներին ներգրավել են, ինչպես GG-ն է ներգրավում, բայց չենք կարող նրանցից գանձենք այս կերպ, ինչպես ուզում ենք գանձել։ Բայց միևնույն ժամանակ հետևից էլ չենք կարողանում գնալ, որովհետև մինիվեններով են դա անում։ Հիշում եք այն 6 տեղանոց մեքենաների մասին խոսքը, որ գնում էր։ Կարծում եմ մի քիչ այլ տիպի ուղեղ, որը փոխադրմանն է վերաբերվում, չկանոնակարգված։ Այստեղ արդեն Պետեկամուտների կոմիտեի օպերատիվ հատվածը եւ մեր տեսչական մարմինները պետք է գործեն, որ այդ բացահայտեն։ Խնդրեմ, պարոն Բադասյան։ Շատ կարճ, պարոն վարչապետ, որպեսզի հանրության մոտ որևէ տարընկալում չառաջանա, կրկին կուզեի շեշտել, որ այս նախագծով խոսքը գնում է բացառապես էլեկտրոնային ծառայությունների մասին եւ ռեզիդենտ ոչ Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատություն չունեցող ոչ ռեզիդենտներին, այսինքն ռեզիդենտ ընկերությանը միջնորդավճար վճարելը, այն էլ ոչ էլեկտրոնային ծառայությունների հետ կապված այս նախագծի կարգավորման առարկան չէ եւ պետական եկամուտների կոմիտեն չունի որևէ կանխատեսում որքան է ավելանալու պետական բյուջեի եկամուտները, որտեղ դրանք կլինեին խիստ մոտավոր գնահատականներ, քննարկումների ընթացքում այս ընկերություններից փորձել ենք հասկանալ որքան է կազմում Հայաստանից, նմանատիպ ծառայությունների մատուցումը եւ իրենք առևտրային գաղտնիք են դա համարել եւ չի բացահայտվել եւ ուզում եմ հատուկ շեշտել, որ մենք համագործակցային մթնոլորտում ենք այս նախագիծը նաեւ անում, քանի որ այդ ընկերությունները բացառապես կամավոր հիմքերով
պատրաստակամ են Հայաստանի Հանրապետությունում հարկերը վճարել, իսկ Հայաստանի Հանրապետությունը բավարար հսկողական մեխանիզմներ այս առումով չունի։ Շնորհակալություն։ Շատ լավ։ Դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 48-ը Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրության եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրեր հաստատելու մասին, օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի նախագծի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսդրական նախաձեռնությանը հավանություն տալու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Խնդրեմ, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Սևանա լճի էկոհամակարգի վերականգնման, պահպանման, վերարտադրման եւ օգտագործման միջոցառումների տարեկան ու համալիր ծրագրերը հաստատելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություն կատարելու մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծին հավանություն տալու մասին, կառավարության որոշման նախագիծը, նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է Սևան հրազդան դերիվացիոն համակարգից սնվող ոռոգման համակարգերի իշխման տակ ընկած հողերի ոռոգման ջրապահովության դեֆիցիտը մասնակի մեղմելու, ջրապահովությունը բարձրացնելու անհրաժեշտությամբ։ Օրենքով ամրագրված է, որ լճից ջրի առավելագույն բացթողման չափականակը 170 միլիոն մետր խոհանարդ է։ Բացթողումներն իրականացվում են կառավարության ամենամյա որոշումներով, ամրագրված ամենամյա չափականակների շրջանակներում սահմանված կարգին համապատասխան։ 2021 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ հանրապետության համեմատաբար խոշոր ջրամբարներում լցվածությունը եղել է 226 միլիոն, որը 20 թվականի 351 միլիոնի համեմատ պակաս է 125.77 միլիոն մետր խոհանարդ։ Շոկ եղանակով եւ սակավ տեղումներով պայմանավորված Մարմարիկ, Հրազդան, Քասախ եւ Ազատ գետերում կտրուկ նվազել է ջրի հոսքը եւ ջրապահանջը լրացնելու նպատակով ինչպես ջրամբարներից, այնպես էլ Սևանա լճից իրականացվել է պլանավորվածից շուտ ջրի բացթողումներ։ Սևանա լճից 2021 թվականին նախորդ տարվա համեմատ ոռոգման նպատակով ջրի բացթողումները սկսվել են 10 օր շուտ եւ այդ ընթացքում արդեն իրականացվել է 19 միլիոն մետր խոհանարդ ջրար։ Նկատի ունենալով վերոգրյալը Սևան հրազդան ոռոգման համակարգը սնող Ապարանի, Ազատի եւ Մասրիկի ջրամբարներից չնախատեսված ջրահամալրումը իրականացնելու պատճառով 21 թվականի օգոստոսի 1-ի դրությամբ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ այս ջրամբարներում առաջացել է 21.43 միլիոն մետր խոհանարդ ջրի դեֆիցիտ։ Սևան հրազդան համակարգի իշխման տակ գտնվող 5 ջրօգտագործման ընկերությունները պայմանագրերով ունեն 31.4 հեկտար հողատարածքների ջրապահովության հաշվարկներում Հրազդան գետի ջրատվության 2021 թվականի ամբողջ ոռոգման ժամանակահատվածի համար պայմանավորվել են 170 միլիոն մետր խոհանարդ։ Վերջին 4 տարիների միջին ցուցանիշը կազմել է 190.8 միլիոն մետր խոհանարդ։ Սակայն ինչպես փաստացի իրավիճակը, այնպես էլ գետերի բազմամյա ջրագրության տվյալները վկայում են, որ այս տարի նման պայմաններում հնարավոր կլինի վերցնել 116 միլիոն նախատեսված 170-ի փոխարեն։ Եվ այստեղ նույնպես առաջանում է 54 միլիոն մետր խոհանարդ դեֆիցիտ։ Միաժամանակ նախորդ տարիների փորձից ելնելով 2020 թվականին օրինակ կազմել է 3000 հեկտար։ Սևան հրազդան համակարգի իշխման տակ գտնվող հատվածներում կանխատեսվում է 3-ից 4000 հեկտար աշնանացանի ջրապահովություն։ Նախագծվով առաջարկվում է փոխել օրենքով սահմանված ոռոգման նպատակով լճից 2021 թվականի բացթողման 170 միլիոն մետր խոհանարդ չափականակը այն դարձնելով մինչև 245 միլիոն մետր խոհանարդ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Այս համատեքստում երկու հարց է ծագում։ Առաջին հարցը հետևյալն է. սկսած մարտ ամսից մեր պետական ինստիտուտները ինձ զեկուցում են, որ եւ զեկուցել են, այդ թվում գրավոր, որ այս տարի մենք ունենալու ենք Սևանի աննախադեպ բարձր մակարդակ։ Սա առաջինը։ Երկրորդը ոռոգման սեզոնի վերաբերյալ ես խորհրդակցություն եմ անցկացրել դեռևս մի ամիս առաջ։ Այսինքն դա կարծեմ հուլիսի 1-ը կամ 2-ը պիտի եղած լինի։ Այն ժամանակ այս խնդիրների մասին մենք քննարկել ենք եւ եզրակացություններ ենք արել եւ ես տվել եմ
համապատասխան հանձնարարականներ։ Հիմա ես այսօր կարդում եմ, որ մեր 170 միլիոն խորանարդ մետրը, այսինքն օրենքով ի սկզբանե նախատեսված, արդեն առաջիկա օրերին կսպառվի, կավարտվի։ Հիմա հարց, որը մեկը ունի, հիմա դուք ասում եք, որ 200, չգիտեմ, մեր լրացուցիչ պահանջը կլինի ինչքան 70 միլիոն խորանարդ մետրը, 75 միլիոն խորանարդ մետր։ Այդ կանխատեսումները անում են այն նույն պետական մարմինները, որոնք 2 ամիս առաջ ուրիշ բան էին կանխատեսում, 4 ամիս առաջ ուրիշ բան էին կանխատեսում։ Հիմա այս երկու հարցի պատասխանով ունի։ Նախ այդ որ այն ժամանակ զեկուցում եք, ասում եք Սևանա լճի ունենալու ենք աննախադեպ բարձր մակարդակ։ Այն ժամանակ չգիտենք, որ ամառը գալու ոռոգումա լինելու եւ այլն եւ այսպես շարունակ, եւ երկրորդը ինչու հուլիսի 2-ին կայացրած որոշումը ինչու է իրականություն դառնում ելի վերջին պահին ափալ-թափալ առանց պատշաճ հանրային քննարկումների։ Ով ունի այս հարցերի պատասխանը։ Համեցեք, պարոն Պետրոսյան։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, դեռևս մարտ-ապրիլ ամիսներին մեր կանխատեսումներով մենք հայտնեցինք եւ ձեզ եւ հանրությանը, որ այս տարի վերջին 60 տարիների համեմատությամբ ամենաբարձր նիշն է հասնելու Սևանը եւ կանխատեսումների համաձայն հունիսի 30-ի դրությամբ Սևանա լճի մակարդակը պետք է հասներ 1001 մետր բացարձակ նիշին։ Խնդիրը պարզապես նրանում է, ինչպես նաեւ պարոն Սանոսյանը նշեց, այս տարի մենք 12 օր առաջ ջրառը իրականացրեցինք պայմանավորված աննախադեպ բարձր ջերմային ֆոնով։ Ջերմային ֆոնը կանխատեսելի էր, որ կլիներ բարձր, բայց որ այսչափ վերջին 60 տարիների համար եւ առհասարակ հայկական հիդրոօթեվութաբանության կանխատեսումների պատմության համար ամենաշոկ ամառը կլիներ, դա ցավոք սրտի չէր կանխատեսվել եւ 12 օր առաջ, այսինքն հունիսի 5-ի փոխարեն ավանդաբար ջրառ իրականացնելու մենք տկեն նախարարության մեր գործընկերների խնդրանքով առաջի ջրառ իրականացրեցինք Սևանա լճից մայիսի 25-ի դրությամբ։ Դրան նաեւ գումարվեց աննախադեպ շոկերի պատճառով սակավաջրության ընդհանուր ֆոնը հանրապետությունում եւ գետերում արկա ջրային զանգվածի շուրջ 40% նվազումը, որը հանգեցրեց այս վիճակին։ Ձեր թույլտվության մի քանի հավելյալ տեղեկություն էլ հայտնեմ։ Այս պահի դրությամբ Սևանա լճի մակարդակը անցյալ տարվա նույն օրվա համեմատ 4 սանտիմետր ցածր է եւ իրականացված ջրառը օրենքով թույլատրելի 170 միլիոն խանութ մետրի ընդհանուր պաշարից արդեն սպառվել է շուրջ 157 միլիոն խանութ մետր։ Օրական շուրջ 2-2.5 միլիոն խանութ մետր է բաց թողնում, այսինքն մենք մինչև օգոստոսի առաջին կեսի ավարտ դեռևս ունենք բնականon ոռոգման եւ նաեւ էներգետիկ նպատակներով թողնման որոշակի ծավալ եւ տկեն նախարարության հետ օրինագծի մշակման ընթացքում անխուսափելիորեն կողմ լինելով հանդերձ, քանի որ խնդիրը վերաբերում է գյուղացիական տնտեսություն եւ ագրոբիզնեսին առհասարակ, մենք մի շարք մտահոգություններ ենք հայտնել եւ ոլորտի նաեւ կարգավորումների, այդ թվում է կորուստների նվազեցման, կանխատեսումների կատարելագործման մի շարք առաջարկներով ենք հանդես եկել։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, այս իրավիճակի նկարագրությունը կարծում եմ ժամանակին շատ լավ տվել է Ուինստոն Չերչիլը, ասելով, որ լավ քաղաքական գործիչ է նա, ով կանխատեսում է, թե ինչ է տեղի ունենալու, ասենք 4 ամիս հետո բացատրում է, թե ինչու դա տեղի չունեցավ։ Մենք շատ լավ բացատրում ենք, թե ինչու դա տեղի չունեցավ։ Եվ սա ընդհանուր առմամբ, բայց եթե ավելի լուրջ, սա բանը լուրջ խնդրեմ է, որ մենք կարողանանք ընդ որում այս խնդրումը մեր բոլոր ոլորտներում է, մենք կանխատեսելու շատ լուրջ խնդիրներ ունենք, սկսած բյուջեի եկամուտներից ամեն ոլորտում։ Եվ երբ որ մենք ասում ենք կառավարման որակը հետևյալն է, որ յուրաքանչյուրը իր տված կանխատեսման իրականություն դառնալու համար պետք է կրի պատասխանատվություն։ Եվ սա պետք է լինի մեր գործելակերպը եւ գործելավոճը։ Հիմա երկրորդ հարցին անդրադառնանք։ Հուլիսի 2 հարցը քննարկել ենք։ Որոշումը կայացվել է։ Դուք ինձնից
խնդրել եք թույլտվություն, որպեսզի այս գործընթացը արվի, որպեսզի մենք կոլապսի առաջ չկանգնենք։ Ես համաձայնվել եմ եւ տվել եմ հանձնարարական։ Հիմա կարաք բացատրեք, ինչի այս նախագիծը, որը ընդ որում այս նախագիծն էլ բան չի, էլ եկեք արձանագրենք, այնտեղ մի թիվ է փոխվում։ Այսինքն այս նախագիծը ավանդաբար գոյություն ունի, որովհետեւ վերջին այս Սևանի մասին օրենքի ընդունումից հետո 7-8 անգամ այս կարգի որոշումներ կայացվել է։ Ինչ։ Լավ, չէ, 18 թվին մենք էլ ենք այդպիսի որոշում կայացրել։ Այսինքն այս օրենքի նախագիծը նենց չէ, որ աշխատանքային խումբ է ձևավոր, մի թիվ է փոխվում, ընդհանրապես մի թիվ է փոխվում։ Հիմա կարաք ասեք, ինչ է գելի բերե վերջին պահին։ Համեցեք։ Պարոն վարչապետ, ձեր դիտարկումները ճիշտ են, բայց հաշվի առնելով նաև, որ Սևանա լճից յուրաքանչյուր նույնիսկ 1 միլիոն մետր խոհանարդ վերցնելը բոլորիս համար ցավոտ թեմա է, բազմաթիվ գործընկերների հետ լուրջ քննարկումներ են ծավալվել եւ այս թվին հասնելու խնդիր կար, այսինքն արդյոք այս չափաքանակն է պետք թե չէ։ Դրա համար անհրաժեշտ է նաև որոշակի օրերը մոտ լինեին, որպեսզի կանխատեսումը հստակ լիներ։ Ես ուզում եմ նաև ասել, որ օրենքում դրվում է ոչ թե կոնկրետ այդքան, այլ մինչև 75 միլիոն եւ իհարկե կարևոր են նաև եղանակային պայմանները, բայց գործընկերների հետ փորձելու ենք ամեն ինչ անել, այնպես կառավարել, որ այդ թվին չհասնենք։ Հա, բայց դա իմ ասածը չի փոխում։ Այն ժամանակ էլ որ եկել եք սկզբից պետք չի մոտ քննարկել, հետո գնալ ուրիշների։ Իմ մոտ քննարկումը պետքա վերջում լինի եւ ոչ թե ամենասկզբում։ Եվ ձեր ասածը ամենևին հարցին չի պատասխանում, որովհետեւ էլի հիմա համոզված եք, որ մի ամսից չեք գալու, ասեք, որ 20 միլիոն խորանարդի պակասել ունենք։ Իմ քիչ առաջ ասացի տրամաբանության մեջ համոզված եք, որ չեք գալու, ասեք 20 միլիոնի պակասել ունենք։ Այո, քննարկումները ձեր հանձնարարականի շուրջ հենց այդպես էլ ծավալվել են գործընկերների միջև, նույնիսկ կար տարբերակ, որ 50-55 միլիոնի, բայց հասկանալով եղանակային պայմանները դրվել է միջև 75 միլիոն, որպեսզի հանկարծ անհրաժեշտություն չառաջանա երկրորդ անգամ նման խնդիր բարձրացնել, այնպես որ սա վերջնական է, այլ այս խնդիրը ել չի բարձրացվելու։ Հիմա հաջորդ խնդիրը, այս որոշումների արդյունքում էներգետիկ համակարգում լրացուցիչ եկամուտներ են գեներացվում։ Մենք եթե չեմ սխալվում, օրենսդրությամբ արդեն իսկ ունենք կարգավորած, թե այդ եկամուտները ոնց են բաշխվում, ոնց են գեներացվում, ինչա տեղի ունենում այդ եկամուտների հետ։ Խնդրեմ, պարոն Պապիկ։ Բան վարչապես դուք ճիշտ եք, իրականում հետեւյալն է, օրենք կա, որը թույլ է տալիս Սևանի հավելյալ ջրառի պարագայում գեներացված գումարը ուղղել միայն ջրային համակարգի բարելավմանը։ Այսինքն առանձին դա կուտակվում է, ու մենք միայն կարող ենք գումարը օգտագործել ջրային համակարգի բարելավման, Արփասևանի բարելավման, ռոռոկման համակարգի բարելավման եւ այս տարի կունենանք որոշակի գումարի գեներացիա եւ կուղենք ըստ որոշման։ Իսկ նախկինում այդ նպատակով կուտակված գումարների վերաբերյալ ունենք ինչ որ զեկույց հաշվետվություն, թե ինչ հարցեր են լուծվել, ինչքան գումար է գեներացվել եւ ինչի համար է ծախսվել այդ գումարը։ Կա որևէ մեկը, որ այս հարցի պատասխանն ունի։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Ես ամբողջական պատասխանը չունեմ, բայց ֆինանսների նախարարությունում կա արտաբյուջետային ֆոնդ, այդ գումարները հավաքվում են այդտեղ եւ դրված է հստակ նպատակ, թե ինչի վրա պետք է ծախսվեն։ Ուզում եմ թեմայի հետ կապված մի լրացում էլ անել, մենք փորձելու ենք նաև Ռանշպարի եւ Մղճյանի պոմպակայանները մեծ հզորությամբ աշխատացնել եւ այդ կերպ նույն բացը լրացնել, որպեսզի հնարավորինս քիչ Սևանից ջուր վերցնենք։ Շատ լավ, համեցեք, պարոն Բաղարյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ուզում եմ տեղեկացնել, որ եթե նման պրակտիկա ունեցել ենք, որ Սևանից լրացիչ ջուր է բաց թողնվել եւ այդ գումարները ուղղվել են ջրային համակարգի ռոռոկման համակարգում ներդրումների իրականացմանը, բայց եթե ուզում ենք այս անգամ էլ այս լրացիչ ջուրը բաց թողնելուց հետո այդ գումարները գեներացվեն ռոռոկման համակարգում, պետք է նախ օրենքում դրա մասին գրենք եւ երկրորդը կառավարության որոշմամբ համապատասխան կարգ պետք է տանք, թե դա ոնց է ձևավորվելու, որտեղ այն ժամանակ տենց է եղել։ Եթե ուղակի ծավալն ավելացնենք եւ ուղակի ջուրը բաց թողնենք, այսօրվա գործող իրավական կարգավորումներով
Սևան Հրազդանյան կասկադում արտադրվելու է լրացուցիչ էլեկտրոէներգիա, որը հավելյալ եկամուտներ է ստեղծելու Հայաստան էլեկտրական ցանցերում, հաջորդ սակագների վերանայման ժամանակ վերադարձնելու ենք սպառողներին։ Այդ գումարը չի գեներացվի ռոռոկման համակարգում, եթե հավելյալ օրենքում չգրենք դրա մասին։ Նախ ես կարծում եմ, որ արժի ստուգել, թե նախկինում այս նպատակով կուտակված գումարները ոնց են ծախսվել, թող պետական վերահսկողական ծառայությունը զբաղվի դրանով, ստուգում արեք եւ զեկուցեք, թե քանի անգամ այս կարգի որոշում կայացվել եւ ինչպես են այդ գումարները բաշխվել, եւ այս նրբությունն է պարոն Բաղրամյանի, այսինքն եթե մենք ուզում ենք գումարը ավելի բարձ ձևակերպած, եթե մենք ուզում ենք գումարը կոնկրետ նպատակային օգտագործվի ռոռոկման համակարգի կամ ջրային համակարգի բարելավման վրա, պիտի դա օրենքում հատուկ գրեն, եթե ոչ, այդ գումարները գեներացվելու են ցանցում եւ սակագների հետագա վերանայման ընթացքում, այսինքն սա հաշվի է առնվելու ի շահ, ի օգուտ սպառողների։ Այսինքն էս է մեր ընտրությունը, այստեղ երևի քաղաքական ընտրության հարց էլ կա, եւ ահա նաեւ այն հարցի պատասխանը, որ երբ որ ամսի 2-ից հետո պատշաճ այս հարցերը քննարկվեր, մենք հիմա կառավարության նիստում այս հարցերը քննարկելու անհրաժեշտություն չէինք ունենա։ Եվ հետեւաբար այս հարցում պետք է կողմնորոշվենք, ինչ ենք անում, որպեսզի դա բան անենք։ Համապատասխան լրացումով այդ հարցը շատ լավ։ Այլ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։